Հաջորդ հարցը. գնահատեք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքը։ Ես իհարկե մի քանի շրջափուլերի տվյալներ եմ բերել, բայց վերջինը կկարդամ, հետո պրեզենտացիան կտամ, եթե կուզենաք համեմատականներ կանցկացնենք։ Լիովին դրական աշխատանքը գնահատել է միայն 9%-ը, ավելի շուտ դրական գնահատել է 15.5%-ը, ավելի շուտ բացասական գնահատել է 19.1%-ը և 46.5%-ը ընդհանրապես բացասական է գնահատել։ Եթե կարելի է, օպերատորներին խնդրում չխանգարեք, հա։ 10%-ը նշել է, որ դժվարանում է պատասխանել այս հարցին։ Ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետությունում քաղաքական իրավիճակը կայուն է։ Լիովին կայուն է նշել է 6.4%-ը, ավելի շուտ կայուն է նշել է 16.5%-ը։ Ավելի շուտ կայուն չի 16.7%-ը նշել և 56.3%-ը նշել է, որ ընդհանրապես կայուն չէ, այսինքն մոտ 75%-ի կարգի մեր քաղաքացիները նշում են, որ իրավիճակը կայուն չէ քաղաքական։ Ինչ եք կարծում, ներկայումս առկա քաղաքական վիճակում անհրաժեշտ է արդյոք իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Սա ևս շատ հետաքրքիր տվյալներ ենք ստացել։ 44%-ը նշել է, որ միանշանակ անհրաժեշտ է իրականացնել արտահերթ ընտրություններ, 16.4%-ը նշել է, որ ավելի շուտ անհրաժեշտ է, այսինքն մոտ 60%-ից ավել նշում են, որ Հայաստանի Հանրապետությունում անհրաժեշտ են իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ 10.3%-ը նշել է, որ ավելի շուտ անհրաժեշտ չեն, և 23.5%-ը նշել է, որ ընդհանրապես անհրաժեշտ չեն։ Ընդ որում ես այստեղ ուզում եմ շեշտադրել, որ այս 23.5%-ը, ովքեր որ ասել է, որ անհրաժեշտ չէ իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, դա չի 23.5-ը, դա չի նշանակում, որ այս 23.5%-ը համամիտ են այս աշխատանքները, որը իրականացնում է իշխող կուսակցությունը, և ուզում են անփոփոխ մնա ամեն ինչ։ Չէ, ես կարծում եմ, այս 23.5%-ի մեջ կան նաև մարդիկ, ովքեր որ չեն տեսնում ալտերնատիվա, հա, այսօրվա իշխանությունների կամ չեն տեսնում այն քաղաքական ուժը, որին կարող են ձայն տալ, և ի ապացույց այն